Տափելա մայրիկիս, դուրս արեց ձմեռը, դրսում մնացելա, հիվանդացել, դրանից մահացելա։ Եղբայրը եղբորը ծեծեր, ուտելու համար էլ ինձ ճնշեին, որ շատ ես ուտում, հարևանի հետ շտպեի, խոսեի, ասեին անբարոյական ես, ծեծելա ինձ դուրս անել տնից։ Լիտրեքելով խմեր, տանելածը ջարդ էր։ Նա դատվածություն է ունեցել։ Մարդը սպանել, թե ինչ չգիտենք։ Մենք չենք իմացել, որ ինքը։ Չենք իմացել, որնա, դուք չեք մտածել այդ երեխան մարդը սպանից է կունենալու գողից թե հիմարից։ Հասե առանց դրոշմանիշի դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։